ești ansat, dar eu la Jerry este ansat sau de Javanțean de Carțicne, Einbord, Rostica Unuțiune, Lui Carțicne, Amelusan Gahavar, Carțicne, nu e să avem niciun carul ase, tot se că tine am apădat să am la dreptul. Și ce-mi carțul vor, Rostica Unuțiune, mai pisim asta închetele, vor ce-i carul la nimeni vor. Ամեն դեպքում գործուղումը դուք 12 միլիոնը գործուղումը որ մարդիկ միշտ գնում են դա կարելի է դիտարկել որպես այդտեղ ի՞նչն է գործուղումը այ ուզում եմ մի քիչ բացահայտեք ի՞նչն է այդտեղ գործուղ ռիսկը կամ սակագինը արդյոք հաստատված չի կառավարության դրոշման հաստատված ի՞նչ գործուղում է ես ձեզ ասեցի հստակ եւ ասելով փակենք այս թեման համապատասխան բարդ իրականացնում ավարտից հետո ոչ